Ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց մոտ սեռական ցանկությունը կախված է տեստոստերոն հորմոնի մակարդակից։ Տեստոստերոնը շատ կարևոր հորմոն է, որը ոչ միայն պայմանավորում է մարդու սեռական ցանկությունը, այլ նաև մասնակցում է ամբողջ օրգանիզմի նյութափոխանակությանը և կարգավորմանը։ Սովորաբար տեստոստերոնային դիֆիցիտը սկսվում է 45-50 և ավելի բարձր տարիքում, երբ հնարավոր է դառնում ամորձիների ատրոֆիան, որի հետևանքով խանգարվում է տեստոստերոնի սինթեզը և փոխանակությունը մեր օրգանիզմում։ Ինչպես նաև երբեք չմոռանանք ավելքաշի մասին։ Ավելքաշի խնդիր ունեցող մարդիկ, եթե նույնիսկ անալիզներով չունեն տեստոստերոնային դիֆիցիտ, ամենայն հավանականությամբ ունեն տեստոստերոնի փոխանակության խանգարում է օրգանիզմում։ Ամորձիներից արտադրված տեստոստերոնը ինքնին ակտիվ կենսանյութ չի համարվում։ Որպեսզի դուք պատկերացնեք, ես բացատրեմ, որ ամորձիները, երբ որ արտադրում են տեստոստերոն, դա մեր օրգանիզմում ենթարկվում է որոշակի փոփոխությունների։ Կա ինչ-որ մի ֆերմենտ, որ տեստոստերոնին ինչ-որ ուրիշ նյութ է դարձնում, որն ավելի ակտիվ է, քան ոմ սկզբնական տեստոստերոնը։ Եվ հենց այդ պրոցեսն է խանգարվում քաշի ավելացման պարագայում։ Դրա համար մենք քաշի ավելացման դեպքում շատ հաճախ տեսնում ենք տեստոստերոնի ընդհանուր քանակի նորմալ ցուցանիշներ, բայց մարդը ունի տեստոստերոնային դիֆիցիտին բնորոշ գանգատներ։ Այդ իսկ պատճառով բոլոր տղամարդիկ, ովքեր ունեն ավել քաշ, իրենք առնչվելու են սեռական այս կամ այն տեսակի դիսֆունկցիայի հետ։ Վարեք առողջ ապրելակերպ, փորձեք պահպանել ձեր քաշը, դա ձեր առողջության գրավականն է։ Իսկ եթե ձեր մոտ չի ստացվում ինքնուրույն ուժերով, ձեզնով պետք է արդեն մասնագետը զբաղվի։